Mariage Horchen, Essor Elze, Eta Blek, Essor Norjaren Kusum Nasiel, Norjaren Kagalo, Yesel Der Chkite Mich Kaga, Iyaret, Grafikan, Sprikolnia, Lomik Versi. Ես որ ոնց հասկացել եմ, ինչ որ բունկերի մասին է, որ զոմբիներ են լցվել. Հլա ոչ չեմ հասկանում, ինչ պետք է անենք. Գիրք բաց եք տեսնենք, բավատ է գոշը տես մենի բանոս բաց կոսք, ինչ ասնենք, դե գոշի ես ատենի նոշն ասվայից, սպրովնեն սպրած պրի դարոգ, բաց կոսք, նոշն սպրած վետքի միրած ուղած շտուկ, սպիչքի ուր հատիով, чтобы вылежать вещи на рюкзак, нужно подойти в хранилище больше ящиков с рядом с машиной, открыть его, зачем выбрать короткое, хотите или сейчас начать. Сурпетка. Стрэнджур панава. МС. Չորսատ պետ հավակ են ծարիչ, ծարիչ հեվ, մենց արդեն չորսատ ունենք, ժողորջում չմորոնակ լայք եք ու պաժանորդագրեք որելի լիկը խաղիր խաղամ, հետաքրիր ձեր համար լավ խաղեր ցույց տամ, խաղի լինք կթողեմ ապիսանյամ,
ես պետերը գրակի համար։ Այդ սեր կուրատ պետել պետք ավակեմ, չկա։ Ժողովուրդ է պետերը ավակեմ, ծույց կտամ ձեր շարնակությունը։ A few moments later. Ահանց ժողովուրդ ժանս բոչկը ազատեցի, ասեմ լոմով եմ հանել այդ տեղից։ Չկա դրոշ, որող ռացիոն։ Նապումնից եվ ատկր ես տնայս չէ, ես հանդասին։ Դորնախությության կրուտի հրիվ ալ եվ հրիկը ագար այս էչ։ Չկա, պետք է գնանք տեղ ազատենք։ Վեց պետը հավակեցինք, հիմա գնանք տենանք, ոնց ենք գրյակը անում։ Այս ոնց որ պեջքն է, այս էլ սպիչքը։ Այս ենք պայտը դրյացակը բերջկի կողգը, բայց գնացլ եմ պետը հավակում։ Լավլը գնանք տենանք, կարում ենք բենձին լսմենք գնանք։ Zapil ayet var mı? Şur benzini sark pet kaçarenk paçok yerevi. Lavlı mangan putna. Esk tuç morunas like esu paşan ortakış ves. Şahavurcan eskana. Հաջորդ սերիայի համար հավաքում ենք 10 լայք։